Ինչ է, ինչի համար է տենց արագ կանչեցիր։ Լև Ժանոյի վիճակը դեպի լավն է գնում։ Հա, այդ մի քանի ժամ առաջ էլ գիտեի։ Ոչ, ես ում հարգնա բերել եմ, ասում են էլ կյանքին սպառնացող վտանգ չկա։ Հիմա ես կարող եմ Ժանոյին տեսնել, կարող եմ հետը խոսել։ Մի պահ աչքերը բացեց, բայց ցավեր ունի։ Բժիշկը դրա համար ցավազրկող ներարկեց, որ քնի, ցավը չզգա։ Ոչ, հիմա արհեստական կոմայի մեջ է։ Թող մի հատ էլ ցավը զգար, բայց աչքերը բաց տեսնեի Ժանոյի։ Էդ արդեն բժիշկների հետ լավ։ Էդ բժիշկներին ասել ես, որ բերանները փակվեն։ Ես չեմ ասել, փողը իրանց հասկացնել տվեց։ Ինչքան սուրբ կանոն կա չգրված, փողի միջոցով են մարդիկ հասկանում։ Արի,